Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Անդրանիկ Սիմոնյանը չէր ներկայացել, չէ՞ դատարան։ Ոչ, չէր Մի ներկայացել քանի դատարան։ անգամ հրավիրվել էր։ 3 թե 4 անգամ ծանուցվել է եւ չի ներկայացել դատարան եւ այդ հիմքով մենք բազմաթիվ անգամներ նախագահ դատավորին զգուշացրել ենք, ասել ենք, հորդորել ենք, որ դա դառնում է խոչընդոտ է ստեղծում արդար դատաքննության իրավունքի խախտման առումով, որ վկան պետք է գա անպայման ցուցմունք տված վկան պետք է գա հակընդդեմ հարցմամբ պետք է հարցաքննվի անտեսեց մեր հորդորները նախագահ դատավորը, բայց խորհրդակցական սենյակում բախվեց այդ խնդրին, այդ խնդրին Ինչու այդքան ուշ հասկացավ պարոն Վարդազան ըստ էության դատաքննության փուլում չգիտակցեց, որ պետք է վկան գար ներկանար եւ պետք է այսօր դատավճիռ հրապարակեր, նոր հասկացավ, որ պետք է վկան գա, ապացույցներ դատանը ձեռք բերի։ Չեմ իմանում, չեմ կարող ասել ինչու ուշ, Համենայն դեպս փաստ այն է, որ դատավորը նշեց, ամսի 28-ին կտեսնենք ինչ է տեղի ունենում, գալիս է վկան թե չի գալիս դատական նիստին։ Նաև փորձաքննություն։ Դուք ասում եք, որ պնդում եք, որ դատավորը քաղաքական պատվեր ունի եւ դա կկատարի, այսինքն ձեզ կդատապարտի ազատազրկման։ Ես չգիտեմ, այդքան արագ հնարավոր է հասնել օրինակ մեր զրույցը նայել, թե չհնարավոր է, որ այս վերջին մի քանի րոպեվա ընթացքում է այդ որոշումը կայացրել դատավորը, որ նորից մտնի դատաքննության փուլ։ Վստահաբար ոչ, այդ կարճ ժամկետում հնարավոր չէր նայել եւ այդ կարճ ժամկետում նման որոշում կայացնել, բայց միևնույն է, ես իմ ասածը պնդում եմ, որ սա պատվեր է կատարում, որովհետեւ արդեն դատաքննությունը ավարտվել էր, արդեն վկան չէր ներկայացել եւ այդ ապացույցը իր ցուցմունքը եւ իր ներկայացած ապացույցը պետք էր ապացույցների կազմից հանել, այսինքն այդ ձայնագրությունը եւ իր ցուցմունքը պետք էր հանել, քանի որ վկան չէր ներկայացել դատարան եւ պետք էր անհրաժեշտ էր արդարացման դատական ակտ կայացնել։ Հետևաբար վերսկսել, որպիսի վկային կանչել, նորից կանչել եւ այդ բացը վերացնել, դա հենց նրան մասին է խոսում, որ դատավորը պատվեր է ստացել եւ պատվեր է փորձում կատարել։ Չպնդեմ, 100%-ով ինձ այդպես է թվում։ Թող դատավորը ապացուցի, որ այդպես չի, ես մեծ սիրով կընդունեմ իմ սխալը եւ ներողություն կխնդրեմ։ Այսինքն կարծում եք կարճելուց պետք է խուսափեց պարզապես այս փուլում։ Արդարացման դատական ակտ կայացնելուց խուսափեց, որովհետեւ ակնհայտ սխալ էր առանց վկայի շարունակել դատաքննություն, առանց վկայի հարցաքննության իմ դեմ ցուցմունք, միակ վկան, որը իմ դեմ ցուցմունք է տվել Անդրանիկ Սիմոնյանը, նա չէր ներկայացել դատարան։ Առանց այդ վկայի ուղղակի արդարացման դատական ակտը անխուսափելի էր։